բացող աչքերի պատճառով հեռուստասերիալում կարծես Ռեբեկայի անձնական կյանքը աստիճանաբար դասավորվում է։ Նա ինքն իր կամքով պարբերաբար գնում է Արամի հետ հանդիպման։ Ավելի ճիշտ, ներկայացնում է իբր դա իր կամքը չէ, սակայն հոգու խորքում շատ լավ էլ ցանկանում է։ Ռեբեկան, ինչպես երևում է, ամաչում է իր զգացմունքներից, նաև նրանից, որ Վահեի մահից այդքան էլ երկար ժամանակ չի անցել, իսկ ինքը արդեն ուրիշի հետ է հարաբերություններ կազմում։ Ամեն դեպքում նրա մայրը Նարինեն, որ հաստատ դեմ չէ, ու շատ ուրախ է, որ իր դուստրը այդ տղայի շնորհիվ վերադառնում է կյանք։ Արմանն էլ Էլային ուղարկում է տաքսիով տուն, իսկ ինքը շտապում է տպարան, Սարոյանին օգնելու, փրկելու։ Չգիտենք նույնիսկ ինչպես ասել, որ ճիշտ ստացվի։ Արմանը Սարոյանի շտապ օգնությունն է, բայց հետաքրքիրն այն է, որ Արմանի այցից հետո Սարոյանի վիճակը չի բարելավվում։ Նա Արմանին թույլ չի տալիս, որպեսզի Արմանը շտապ օգնություն կանչի։ Այնինչ Արմանը պետք է դեռ Էլայի հետ լինելու պահին զանգեր ու կանչեր օգնություն, մինչև ինքը կհասներ տպարան, Սարոյանի վիճակն էլ կնորմալանար։ Իսկ հիմա Էլան զանգում է Արմանին և հարցուփորձ անում, թե ինչ է պատահել։ Արդյոք պապիկը նրա կողքին է, քանի որ Գոռը իրենց տուն եկել է հյուր, իսկ պապիկը չկա, և իրենք չեն կարողանում կապ հաստատել պապիկի հետ։ Արմանը չգիտի ինչ պատասխանի։ Նա հիմա ահավոր խառնված է, քանի որ մեծ պատասխանատվություն է տրված իր ուսերին։ Չէ որ միայն ինքը գիտի Սարոյանի ծանր հիվանդության մասին, և հետագայում, երբ մի բան պատահի պապիկին, ապա Արմանին ոչ ոք չի ներելու լռության համար, որովհետև ընտանիքի անդամները կցանկանային իմանալ ամեն ինչ ու լինել պապիկի կողքին, խնամել նրան, գոնե մեկ բաժակ ջուր տալ։ Իսկ հիմա, երբ պապիկը բոլորի համար անսպասելի մահանա, ավելի ծանր կլինի նրա անակնկալ մահը։ Եվ ահա Գոռը գալիս է Սարոյանի տուն, բոլորը մեկ սեղանի շուրջ նստած ճաշում են և բացակայում է միայն Սարոյանը։ Ռեբեկան էլ կարծես իրավիճակ փչացնելու վարպետ լինի։ Հիմա, երբ ամեն բան լավ է ընթանում, բոլորը կողմ են նրանց հարաբերություններին ու համաձայն, Ռեբեկան Նարինեին ակնարկում է Գոռին ասել Դիանայի հղիության մասին։ Հակառակ դեպքում ինքը դա կանի։ Նարինեն շատ անհարմար դրության մեջ է հայտնվում, քանի որ այսքան ժամանակ հենց Դիանայի կամքով է լռել, իսկ հիմա ստացվում է, որ ինքը խառնվում է նրա կյանքին։ Ռեբեկան էլ խախտում է լռությունը և Գոռին ասում ճշմարտությունը։ Եվ ինչպես ասում են, բոլորը մոռանում են, թե ինչի համար էին հավաքվել։ Գոռը զարմանքից ապշում է, սակայն քիչ անց հասկանում է իր քրոջ վերջին այս քայլերի պատճառը։ Դատարան գալը, տանից հեռանալը։ Դիանան հասուն մարդ է և Գոռը ոչինչ չի կարող որոշել նրա կյանքում և մնում է միայն ընդունել ու հարմարվել ստեղծված իրավիճակին։ Հարգելի հետևորդներ, ինչ արձագանք կունենա Գոռը Դիանայի հղիության մասին լուրն իմանալուց հետո։ Արդյոք նա կների իր քրոջ բոլոր սխալները։ Գրեք մեկնաբանություն։ Նայեք, Ռնայկյան ինչ անում։ Էմա, այդ ինչ ես անում։ Այդ ինչ ես անում, քեզ սպասում են ռեքտան։ Կարտոշկա եմ։ Դու ինչ ես։ Ինչ ես անում, չես տենում։ Դու մեծ դուրշորդ կծրա գնա։ Իդու։ Ապրես։ Չէ, իհարկե ես հասկանում եմ, որ տեքստերը չեմ սովորել, բայց կարծում եք սկոչով ձեռքերս կապելը տեքստեր չսովորելու համար նորմալ է։ Հա, ինչ։ Վերջերս մի քանի անգամ հարցրել եմ այս մատանին ինչ է նշանակում։ Դե սերիալը դիտողները գիտեն, որ Գոռն է Սառայի մատին դրել, նշանադրվել է, բայց մնացած մարդկանց հետաքրքրում է։ Ժողովուրդ ուղակի դնում է, որ չկորցնեմ զուտ, որովհետև ես շատ հաճախ եմ իրեր կորցնում։ Միլենա ջան, հենց Միլենան տեսնում է ինձ, ասում է մատանին վզնաց։ Դրա համար չեմ անում, միայն 3 չեմ դրել, չեմ գրել։ Սառան այսօր չգիտես ինչի որոշել է, որ պետք է տանը մնա, չգա նկարահանման։ Դրա համար ես բռնագրավել եմ իր սենյակը և այստեղ եմ զգեստափոխվելու։ Քանի որ մնացել եմ միայնակ Սառայի ննջարանում, որոշեցի բացահայտեմ ինչ որ բաներ Սառայի մասին ու այստեղ գտա
Օրինակ Սարայի ամենասիրելի գիրքը դա երկրաչափությունն է 8-րդ դասարանի 6-ից 8-րդ դասարանի համար նախատեսված։ Սարան ուսումնասիրում է երկրաչափություն։ Էմմա ջան, քանի որ դու արդեն հասցրել ես Սարայի պահարաններն ուսումնասիրել, ես քեզ ուղղակի մի բան կխնդրեմ։ Խնդրում եմ իմ մայրենի տետրի մեջ կարգինով նկարազարդումներ չանել սովորությանդ համաձայն։ Եվ հետո մի բան ասեմ, իմացիր, միգուցե չգիտես, ես քեզ ասեմ, դու ինձ շատ ես կարոտել։ Դու ինձ շատ ես կարոտել։ Ուղղակի շատ։ Այնքան, որ անիմաստ ես համարում այսօրվա նկարահանման գնալդ, ունայնություն է տիրում, սենյակում շունչ չկա, էլի, շունչ չկա, չգիտեմ։ Դուրս արի խնդրում եմ։ Մի խոսքով դիմացիր, ես 2 օրից կգամ։ Էլկա ջան, դու կոնկրետ հարմարվել ես, հա, իմ սենյակում։ Եկել է դրսի շորերով նստել մահճակալից վրա։ Ինչ կա։ Ժամը 9 է, այսօրվա նկարահանումներն ավարտված են ու ես ինչպես միշտ միայն ես չէ։ Տեսեք ինչ մեծ պայուսակներով են, ես ճամպրուկով եմ, Ադրինեն շատ մեծ պայուսակով, որովհետև հագուստները շատ են ու հնարավոր չի առանձին պայուսակներով բերել։ Ու այս դեպքում չենք ասում իրար բարի գիշեր, ասում են գնանք մի քանի ժամից տեսնենք։ Բայց լավ անցավ։ Միշտ։ Ակա։ Այս երևի առաջին դեպքն է, որ ես հիվանդ եմ ու ինքս պիտի ինձ խնամեմ։ Բայց մամայի սիրտը մի բան զգացել էր, որ հետս նանա էր ուղարկել։ Այս երացրած ջրի մեջ մնացել է մոտ 15 րոպե։ Հիմա կլցնենք այս շատ փոքր բաժակի մեջ։ Խնդրում եմ չթափվես։ Այսպես անեմ, որպեսզի պատկերացնեք ինչքան մեծ բաժակ է, հետո որ թուղուց եմ նվեր ստացել։ Բայ։ Մենք այսօր եկել ենք շատ գեղեցիկ վայր նկարահանումների։ Նոնա։ Ողջույններ Տաքուկ միջավայրից։ Ողջույն։ Իհարկե երկուսս ես ուզում եմ։ Այսօր նկարահանումներս ավարտեցի ուղիղ ժամը 6-ին։ Մի տեսակ դերասանուհու աշխատանքի նման չի էլի, ֆիքսված ժամը։ Փաստորեն էսպես էլ է լինում։ Բրթեքանը գցեք սերիալից դուրս, տենց վատ է։ Այս երկու քույրն են միայն։